Բարև սիրելիներս, այսօր նոյեմբերի 11-ն է, լուսնային 28-րդ օրը, որը սկսվում է ժամը 06:18 րոպեից մինչև նոյեմբերի 12-ը ժամը 07:40 րոպե։ Լուսնային 28-րդ օրվա խորհրդանիշն է՝ Լոտոսը։ Լուսնային 28-րդ օրվա էներգիան մաքուր է ու պայծառ, ու հաջողություն է սպասվում ստեղծագործական գործերում։ Այսօր գեղեցիկ լուսավոր օր է։ Հաջողությունը կուղեկցի բոլոր շինարարական և արտադրական ոլորտներին։ Հիանալի ժամանակ է տուն կառուցելու և բնակարան վերանորոգելու, մեքենա վերանորոգելու համար։ Ձկնորսության հարկավոր չէ գնալ, քանի որ առանց ձկան ետ կվերադառնաք։ Փայտագործների համար նույնպես անբարենպաստ է։ 28-րդ լուսնային օրը կյանքը մեզ նաև դասեր է տալիս, որոնք պետք է շատ ուշադիր վերաբերվենք։ Օրինակ, եթե դուք բավարար գումար չունեք, սա կարող է ցույց տալ, որ դուք չեք անում այն, ինչ սիրում եք, և չեք անում ձեր աշխատանքը։ Ժամանակն է լսել ձեր հոգու ձայնը, եթե այն լսեք, այն կուղի ձեր վիճակը։ 28-րդ լուսնային օրը այս ամսվա վերջին բարենպաստ օրերից մեկն է։ Պահպանեք լավ տրամադրություն և որքան հնարավոր է եղեք ուրախ։ Այսօր չի կարելի միջատներին սպանել և ծառեր կտրել։ Լավ օր է բույսեր տնկելու համար, օրը բարենպաստ է ամեն ինչ սկսելու համար։ Նա միշտ հաջողություն է բերում բիզնեսում։ Ովքեր ճանապարհ են ցանկանում գնալ, ապա համարձակորեն գնացեք։ Եթե ցանկանում եք կարիերայի աջ կամ մեկ այլ գործերով զբաղվեք, փոխեք ձեր մասնագիտությունը, գործունեությունը, ապա այս օրը հիանալի է դրա համար։ Այս օրը բարենպաստ է բիզնեսով զբաղվելու, պատասխանատու որոշումներ կայացնելու, պայմանագրեր կնքելու համար։ Կարող եք ցանկացած գործարք կնքել, բանակցել, աշխատել արժեթղթերով և գումարներով։ Ձեր հանգիստն անցկացրեք բնության գրկում։ Այսօր անհրաժեշտ է վերահսկել արյան ճնշումը և հոգտանել ձեր գլխի մասին։ Աշխատեք ճիշտ ընդունել բոլոր իրադարձությունները, որոնք տեղի կունենան այսօր։ Ձեր ամբողջ ապագան կախված կլինի դրանից։ Ուշադրություն դարձրեք ոտքերին, ձեռքերին, հատկապես մատերին, վահանաձև գեղձին։ Այս օրգաններին վիրահատություններ չի կարելի, իսկ ուրիշ օրգաններին կարելի է։ Այսօրվա սկսված հիվանդությունը արագ կանցնի, առանց բարդությունների։ Ցանկալի է սննդակարգից բաց առել միսն ու մրգերը։ Այսօր ավելի լավ է ուտել բուսական ծագում ունեցող սնունդ։ Կարող եք պիդիկյուր և մանիկյուր անել։ Հիպերտոնիա և տառապող մարդիկ պետք է ուշադրություն դարձնեն իրենց առողջությանը։ Շատ կարևոր է հոգտանել ձեր տեսողության մասին, ավելի քիչ նստեք համակարգչի մոտ և հեռուստացույց դիտեք։ Պայծառ լույսն անցանկալի է։ Լավ օր է սպորտով զբաղվելու համար։ 28-րդ լուսնային օրը բարենպաստ է բիզնեսով զբաղվելու, պատասխանատու որոշումներ կայացնելու և պայմանագրեր կնքելու համար։ Ֆինանսական գործարքների և պայմանագրերի իրականացում, անշարժ գույքի և առևտրի ոլորտներում։ Բացի այդ, նախկինում կնքված գործարքները կարող են արդյունք բերել, բայց դրա մասին չպետք է հայտնեք բոլորին։ Ձեր հաջողությամբ կարող եք ուրախանալ միայն վստահելի ընկերների և մտերիմների շրջապատում։ Ինչ էլ որ պատահի, մնացեք հանգիստ և բարեհոգի։ Այսօր դուք պետք է դանդաղ աշխատեք, բայց չպետք է ենթարկվեք ծուլության։ Զբաղվեք ֆինանսական և անշարժ գույքի հարցերով։ Եթե պարտքեր ունեք, որոնք դեռ չեք հասցրել մարել, ապա ֆինանսական գործարքներ մի կատարեք, դրանք կորցնելու վտանգ կա։ Լուսնային 28-րդ օրը շատ բարենպաստ է բիզնեսի և կարիերայի համար։ Բոլոր ֆինանսական գործերը կհաջողվեն անհավանական հաջողությամբ։ Հատկապես դրական պատուգներ կտան լուսնային ցիկլի սկզբում կնքված պայմանագրերն ու գործարքները։ Այսօր հիանալի օր է ժամադրության և ռոմանտիկ հարաբերությունների համար, հատկապես եթե դա առաջին ժամադրությունն է։ Եթե որոշել եք ամուսնանալ, ուրեմն իմացեք, որ 28-րդ լուսնային օրը դրա համար ամենահաջող օրը չէ։ Քանի որ այս լուսնային օրը ստեղծված ընտանիքը մշտապես ենթարկվելու է ծնողների ազդեցությանը, ովքեր կփորձեն վերափոխել նորապսակների կյանքն այնպես, ինչպես իրենք են ցանկանում, ինչի իհարկե կհանգեցնի ամուսնալուծության։ Բայց եթե այնուամենայնիվ որոշել եք օրինականացնել ձեր հարաբերությունները, ապա խորհուրդ է տրվում հարսանիքը նշել մտերիմ ու վստահելի մարդկանց շրջապատում, համեստ կերպով։ Նման ամուսնությունը ցանկալի է կյանքի զգալի փորձ ունեցող հասուն զույգերի համար։ Եթե որոշել եք փոխել ձեր կյանքը, ապա այս օրը անպայման պետք է սանրված կանել։ Ձեր սանրվածքը պարզապես կհմայի ձեր շրջապատողներին։ Նրանք կնկատեն ձեր փոփոխությունը։
Որոշ մարդկանց մոտ սանրվածքը կարող է կռիվ հրահրել։ Եթե գիտեք, որ ձեր մազերը կտրելուց ձեզ հետ կարող է վիճեն, օրինակ ձեր ամուսինը կամ թե կուսկինը, ապա ռիսկի մի դիմեք։ 28-րդ լուսնային օրը մի ներկեք ձեր մազերը, միայն արմատները կարող եք ներկել։ Ովքեր կհղիանան այսօր, այդ երեխան կլինի խաղաղ և հանգիստ։ Իրենք կլինեն շատ հաջողակ։ 28-րդ լուսնային օրը ծնված երեխաները կարող են շատ տարբեր լինել։ Նրանցից ոմանք ապրում են իրենց ողջ կյանքն առանց հույզերի և կապվածությունների, իսկ ոմանք վերածվում են ալտրուիստների ու մոտ ձգվում են մյուսները։ Դուք երբեք աղքատության վտանգի տակ չեք գտնվի։ 28-րդ լուսնային օրվա երազները կարող են մարգարեական լինել և կանխատեսել ձեր ապագան։ Այսօր դուք կարող եք նաև հավաքել և տնկել բույսերը։ Եվ օրվա քարերն են ամեթիստը, ակվամարինը, կրիզոպրազը, արագոնիտը և օպալը։ Այսքանը լավ եղեք։